Այ միասին տեսնենք, թե ինչ ուղերձ է քեզ հղում արարիչ։ Քարտին հարցուղիր։ Ոչ մեկը չգիտեմ դեռ։ Ինչ ուղերձ է քեզ հղում, քեզ քո անունը արարիչը։ Այս մոտակա 20 օրվա համար։ Եվ ես անցնում եմ կանխատեսման։ Ինչ ուղերձ է քեզ հղում արարիչը։ Այ, 1, 2, Եվ այսպես եկեք աշխատենք։ Առաջ քարտը, որը դուրս է եկել, не для вас։ Երկրորդ քարտը։ Почему? Դուք դա ինքներդ պետք է հասկանաք, որ դա ձեր համար չէ, ձեզ տրված չէ։ Արարիչը ձեզ դա է ուղարկում, որ ինչ-որ խաղի մեջ չմտնեք, նախօրոք զգուշացնում է։ Ինչու դուք պետք է այդ հարցը ձեզ տաք եւ ինչն է հետաքրքիր ստեղ, եթե սխալվեցիք, ինչ որ քայլեր արեցիք, բավականին ժոստկի պատիժ կարող է լինել ձեզ եւ այստեղ ուզում եք, չեք ուզում, հետաքրքիր քարտ է դուրս եկել, ճակատագիրն է մեջտեղ մտնելու։ Սա կերտ ուղերձ է, որ դու հասկանաս այն, ինչ քոնը չէ, ինքդ չմտցնես այդ ինչ որ խաղ խաղաս, որովհետև քեզ պատասխանը կլինի արդար, եւ այստեղ ճակատագիրն է որոշում, այլ ոչ թե դու ֆակտորներից, վերին ուժերից է կախված։ Այսքանը։